Ողջույն սիրելիներս, այսօր կգործենք այս նախշը, որով կարող եք գործել ինչպես ձեզ համար ժակետներ, ամառային որևէ թեթև շորեր եւ այնպես էլ մանկական ծածկոց։ Գործում ենք իհարկե հելունով։ Նախշը բաղկացած է 6 օղակից։ Եվ ընդհանրապես կարելի ասել երկու շարք բարձրությունից։ Հավաքում ենք 6-ի բաժանվող թիվ։ Ահա, 12 օղակ մոտավոր։ Եվս 1 օղակ ենք բարձրանում, կամ եթե ուզում եք սկիզբը սկսել այսպես, հա, թելով սյուներով, ապա 2 օղակ եք բարձրանում, եթե ոչ 1 օղակ։ Եվ ամեն անցքից գործում եք ոչ թելով սյուներ։ Ահա, ոչ թելով սյուներ, հիմա բարձրանում ենք 1, 2, 3 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը եւ սա չենք հաշվում 1, 2 երրորդից։ Գործում ենք 1 թելով սյուն, 1 օղակ եւ ետ ենք գալիս այս սա չէ հաջորդից։ Գործում ենք եւս 1 թելով սյուն։ Շարունակում ենք, այստեղ ուշադիր եք լինում, այստեղ արդեն գործել ենք, այստեղից 1 2 եւ 3 թելով սյուն։ Շարունակում ենք հաջորդ 3 օղակը, սա բաց ենք թողնում, սա այս մյուսից գործում ենք 1 թելով սյուն, 1 օղակ եւ ետ ենք գալիս, այստեղ 2 օղակ ունենք այս անցքից, կարելի ասել առաջին անցքից, հա, գործում ենք թելով սյուն։ Եվ այստեղ արդեն մենք գործել ենք 1 2 բաց ենք թողնում, սա այստեղից գործում ենք մեր 1 թելով սյուն։ Շարունակում ենք 3 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, այստեղ մենք 1 օղակ ենք գործել արանքում, գործում ենք 3 թելով սյուն։ Մեկ, 2 և 3։ Իսկ այս մյուս 3-ում գործում ենք մի հատ այստեղ, առաջինում, հա, վերջինում կարելի ասել, 1 թելով սյուն, 1 օղակ եւ ետ ենք գալիս, նայեք այս առաջինից գործում ենք եւս 1-ը։ Շարունակում ենք այս խաչաձևի մեջտեղից գործում ենք 1 2 եւ 3 թելով սյուն։ Եվ արդեն այստեղ 1 2 3 օղակ ունենք ամենավերևից, գործում ենք 1 թելով սյուն։ Շարունակում ենք 1 2 3, արդեն սա երրորդ շարքն է, գործում ենք այնպես, ինչպես որ գործել ենք առաջին շարքը։ Ահա, 3 օղակ ունենք, այստեղ 3 թելով սյուն, 1 2 երրորդից գործում ենք 1 թելով սյուն, 1 օղակ եւ ետ ենք գալիս առաջինից, մենք սա չենք հաշվում բացարձակ, այստեղ 1 2 3
Ետ ենք գալի եւ այս առաջինից գործում ենք թելով սյուն։ Ահա, հիմա այստեղ մեջտեղից, նայեք, ինքը արդեն մեջտեղը պարզ երևում է։ Գործում ենք 3 թելով սյուն։ 1 2 եւ 3։ Շարունակում ենք։ Այստեղ 3 թելով սյուն։ Սկզբում գործում ենք սա։ 1 1 օղակ եւ գործում ենք առաջինից։ Եվ այստեղ 1 2 3 օղակներից ամենավերևինից գործում ենք 1 թելով սյուն։ Մեկ շարքել գործեմ, 1 2 3 պտտեցնում ենք այս երկուսի արանքից, գործում ենք 3 թելով սյուն։ Մեկ, երկու, երեք։ Եվ այս երեքից սկզբում սա, մեկ, մեկ օղակ, և ետենք գալիս սա։ Եվ կրկին այս խաչաձևից, արանքից գործում ենք 3 թելով սյուն։ Մեկ, 2 3 եւ այստեղ ունենք 3 1 2 3 օղակ, որի վերևից գործում ենք եւս թելով սյուն։ Ահա, բացարձակ բարդություն չկա, գործվում է շատ հեշտ եւ կարծում եմ շատ գեղեցիկ կլինի մանկական ծածկոցների համար։ Այսքան է սիրելիներս, միշտ հանդիպում։